Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Արևադարձային տաք օդի ալիքի ներթափանցման պայմանավորված օդի օրական միջին ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում շարունակում է կլիմական նորմայից բարձր մնալ 4-ից 8 աստիճանով։ Այսօր ցերեկային ժամերին Սյունիքի հովիտներում ջերմաստիճանը հասել է մինչև +25 աստիճան տաքության։ Նոյեմբերի 14-ին Հայաստանը կշարունակի գտնվել հարավից ներթափանցող տաք օդային հոսանքների ազդեցության գոտում։ Այս տաք օդային հոսանքները նոյեմբերի 15-ից 16 ընկած ժամանակահատվածում իրենց տեղը կզիջեն Միջերկրական ծովից ներթափանցող թույլ արտահայտված ցիկլոնին, բայց նոյեմբերի 17-ից կրկին կակտիվանան։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետությունում տեղումնաբեր անբավարարության կուտակումներ չկան։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմաստիճան կգրանցվի Հայաստանի մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 14 աստիճան տաք է։ Կոտայքի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 0-ից 3, ցերեկը 10-ից 13, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 7, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը կդիտվի 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 11-ից 15 աստիճան տաք է։ Լոռիում գիշերը սպասվում է 2-ից 6, ցերեկը 15-ից 17, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 7, ցերեկը 15-ից 18 և Տավուշի հովտային գոտում գիշերը 7-ից 10, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 0-ից 3, ցերեկը 10-ից 13, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 8, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն։ Արարատի նախալեռնային գոտում այս գիշեր սպասվում է 4-ից 7, ցերեկը 14-ից 18, Արարատի ցածրադիր հատվածներում գիշերը 2-ից 6, ցերեկը 17-ից 19 և Արմավիրում գիշերը 1-ից 5, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը կգրանցվի 0-ից 3, ցերեկը 13-ից 15, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 8, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն։ Սյունիքի լեռնային գոտում այս գիշեր սպասվում է 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 1 աստիճան ցրտից 4 աստիճան տաքություն է, ցերեկը 16-ից 19 աստիճան տաք է, իսկ հովիտներում գիշերը 6-ից 10, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն է։ Երևանում տեղումներ չեն լինի, այս գիշեր մայրաքաղաքում կգրանցվի 4-ից 6, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն։ Սրանք էին եղանակային վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։